Տաղանդավոր կոմպոզիտոր, հրաշալի մարդ եւ արվեստագետ։ Այսպես են ընկերները, գործընկերներն ու երկրպագունները հիշում երգիչ, երգահան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոին, Հայկ Հակոբյանին։ Լոս Անջելեսում Սուրբ Ղևոնդյանց մարտաճարում տեղի ունեցավ հրաժեշտի արարողություն, որին ներկա էին Հայկոյի գործընկերները, երկրպագունները, մարդիկ, ում համար նրա ստեղծագործական ուղին եղել է թանկ եւ արժեքավոր։ Շատ բարի, շատ հասնող, շատ իր խորհուրդներով, ես հիշում եմ, երբ որ 2001 թվականին ճանաչել եմ իրան, արդեն մոտիկություն պետք է անենք, ես ինչքան էի ուրախանում, մինչև այդ, որ երազում էի, ու Հայկոն առ այսօր մնացել է այն Հայկոն, որով ես առաջնորդվում էի, ով ինձ օգնում էր, ով իր խորհուրդներով, ես լավ էի զգում իր կողքը միշտ, ու ակնհայտ բոլորն էլ նման կերպ են արտահայտում, որ ինձ չափազանց ուրախացնում է։ Հարկ է նշել, որ Հայկոն միջազգային մի շարք հեղինակավոր փառատոնների հաղթող է եղել, այդ թվում Նյու Յորքի Big Apple երգի փառատոնի։ Նա արժանացել է տարվա լավագույն երգիչ, տարվա լավագույն նախագիծ, տարվա կոմպոզիտոր, տարվա լավագույն ալբոմ մրցանակներին։ 2003 թվականին առաջին անգամ մենահամերքով հանդես է եկել Լոս Անջելես քաղաքում։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նրան շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երգի միջազգային մրցույթում եւ զբաղեցրել 8-րդ տեղը։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։